Նիկոլ Փաշինյանը ծնվել է Եկորիակի աստեղծությամբ, իսկ հունիսին մայիսի 25-ից Երկվորյակ է մտնում Յուպիտերը բարեկեցության մոլորակը, 1 տարի նա այնտեղ է լինելու, չգիտեմ աստղաբաներ են հուշել իրեն այդ մասին, որ դրական դիրքավորումներ կարող է օգտագործել, կարող է հենց այդ փաստն են նրանք կարողանում օգտագործել, բայց իր քարտեզում ապրիլ և օգոստ ամիսները լարված են ինչևէ։ Նաև Դոնալդ Թրամփի քարտեզում, ինչու է ակտիվացել Դոնալդ Թրամփը, որտեղ նա կրկին երկվորյակի ազդեցության տակ է ծնվել, նրա վարկանիշը կտրուկ կաճի հունիս ամսին, բայց ապրիլ և օգոստոս ամիսներին վատ մոլորակային տրավմատիկ դիրքավորումներ են, դրանք մահափորձեր են, ավտովթարներ են, այդ երկու ամիսներին այդ դիրքավորումները գործում են հենց նրանց քարտեզներում։